Բարև ձեզ։ Նայեցեք, այստեղ վարչապետի թվով երկրորդ համերգն է տեղի ունենալու։ Չէ, չգիտեմ։ Իսկ ինչպես եք վերաբերվում առհասարակ այդ համերգին։ Ինչ համերգ է։ Վարչապետն է համերգ տալիս, նվագում է։ Ասելիք չունեմ։ Ասելիք չունեմ բոլորովին։ Այսօր Սուրբ Զատիկի օրով նման միջոցառում կազմակերպելը որքանով էր ճիշտ։ Չեմ կարող ոչ մի բան ասել։ Ահավոր է։ Ահավոր է ամեն ինչը։ Ամեն ինչը ահավոր է։ Մարդիկ ասում են, իր աջակիցները, ովքեր եկել են համերգի, ասում են, լավ է ղեկավարում երկիրը, նորմալ են վերաբերվում, որ թմբուկ է նվագում։ Ախր ինչով է լավ ղեկավարում, ես չեմ հասկանում։ Պրոստը եթե մի քիչ խորը մտածես, մտածելու բան չկա։ Լոգիկայի մեջ մարդու չի մտնում իր ամեն ինչը, ամեն վարքերը։